Վերջին շրջանում արտարժույթի փոխարժեքի անկում ենք նկատում, մասնավորապես հայկական դրամը արժևորվում է դոլարի եվրոյի նկատմամբ, կասեք, որ գործոններն են ազդում սրա վրա, այսինքն ինչով է սա պայմանավորված ու պատճառները։ Ըստ էության դրամի արժևորումը պետք է օրինաչափ համարել այն պարզ պատճառով, որ վերջին ամիսներին մենք տնտեսական որոշակի ակտիվության ցուցանիշի ավելացում ունենք, իսկ տնտեսական ակտիվության ցուցանիշն էլ համապատասխան բարձր է արձանագրվում վերարտահանման գործոնով պայմանավորված։ Գիտեք, որ Ռուսաստանի նկատմամբ կիրառվող բաժամիջոցների ֆոնին փաստացի Հայաստանում տնտեսական առումով էական վերադասավորումներ են տեղի ունենում, ու այդ արդյունքում, եթե գլոբալ դիտարկենք, ցանկացած երկրի արժույթի արժևորումը կամ ընդհակառակը արժեզրկումը առաջին հերթին պայմանավորված է տնտեսությունում տեղի ունեցող գործընթացներով։ Հիմա եթե մեր տնտեսությունում աշխուժացում է նկատվում ու տնտեսական ակտիվության ցուցանիշը ավելի բարձր է, քան օրինակ համաշխարհային միջինն է, ապա դա ուզենք թե չուզենք իր արտացոլումը գտնում է փոխարժեքի արժևորմամբ։ Ու թերևս սրանով պետք է պայմանավորել վերջին ամիսներին դոլարի ու եվրոյի նկատմամբ մեր դրամի արժևորումը։ Որ ոլորտներն են, որ տուժում են սրանից, և ընդհանուր առմամբ ինչպես է սա անդրադառնում Հայաստանի տնտեսության վրա։ Մեծ իմաստով դրամի արժևորումը բացասաբար է ազդում հատկապես արտահանելի հատվածի վրա, ու օբյեկտիվորեն հաստացի արտահանվող ապրանքները արտաքին շուկաներում արտարժույթով արտահայտված թանկանում են, ինչը բնականաբար բացասաբար է ազդում նրանց մրցունակության վրա։ Եթե ընդհանրական նայենք, ապա բնական է, որ առաջին հերթին այստեղ խոսքը գնում է վերամշակող արդյունաբերության ճյուղի մասին, որը ապես կտուժի այս գործընթացներից, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը որոշակիորեն խնդիրներ ունի, ու ընդ որում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում խնդիրները նոր չեն։ Գիտեք, երբ դոլարը էապես արժեզրկվեց դեռևս մոտ 1-1.5 տարի առաջ, արդյունքում տեղեկատվական տեխնոլոգիաների ընկերությունները լրջագույն շահութաբերության ու առհասարակ իրացվելության խնդիրներ ունեցան, ու նաև ոլորտի վիճակագրությունն էլ փաստում է, որ ընկերությունների քանակը հետզհետե պակասում է, շատ ՏՏ ոլորտի ընկերություններ դիտարկում են այլընտրանքային շուկաներ տեղափոխվելու, վերագրանցվելու եւ այլնի առումով։ Եթե փորձենք այնպես ընդհանրական ասել, ապա բոլոր այն ոլորտները, որոնք փաստացի որևէ ապրանք կամ ծառայություն են արտահանում, դրամի արժևորման արդյունքում տուժում են։ Ու այստեղ, եթե թույլ տաք, փաստացի նաև հասարակության են հատվածը, որը դրսից տրանսֆերտներ է ստանում, հիմնականում արտասահմանից եկող տրանսֆերտները դոլարային կամ եվրոյի տեսք ունեն, այս տնային տնտեսությունների մոտ եւս գնողունակության անկում կա, ինչը ուզենք թե չուզենք շղթայաբար նաև տնտեսության այլ հատվածների վրա իր արտացոլումը ունենում է։ Հայաստանի սովորական քաղաքացին ինչպես է զգում իր վրա այս անկումը։ Մեծ իմաստով բոլոր այն քաղաքացիները, ովքեր արտերկրից տրանսֆերտներ են ստանում, դրամով արտահայտված այդ ծավալը արտարժույթի ավելի փոքր է լինում, հետևաբար նրանք ավելի քիչ ապրանքներ եւ ծառայություններ են կարողանում ձեռք բերել, այսինքն սա այդ մարդկանց կեսամակարդակի վրա բացասաբար կանրադառնա, ու նաեւ նշած ոլորտներում էլ արտահանելի ոլորտում զբաղված մարդիկ եւս որոշակի խնդիրներ են ունենում, օրինակ գաղտնիք չի, որ նույն տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում շատ հաճախ աշխատավարձը դոլարային արտահայտություն ունի կամ այս կամ այն կերպ շահկապված է դոլարի հետ, ու այս պարագայում արդեն հնարավոր է, որ այդ մարդիկ եւս, ովքեր ՏՏ ոլորտում են աշխատում ու գործատուի հետ բանավոր կամ այլ տիպի պայմանավորվածության արդյունքում փորձել են դոլարի կամ դոլարին համարժեք դրամի շրջանակներում իրենց աշխատանքային փոխհարաբերությունները կառուցել, իրենք եւս որոշակի խնդիրներ կունենան։ Կան ոլորտներ, որոնց վրա դրական է ազդում արտարժույթի անկումը։
փոխարժեքի։ Ներմուծողներն են այստեղ հիմնականում շահելու։ Ի դեպ, եթե ուշադիր լինեք, ներմուծող ապրանքների գները այնպես չի, որ շուկայում նվազել են, ու այս պարագայում ստացվում է, որ ներմուծող ընկերությունները փաստացի փոխարժեքի այս դատանման արդյունքում սկսում են հավելյալ ավելի մեծ շահույթներ գեներացնել։ Ու եթե այստեղ հատկապես այն ապրանքախմբերի առումով, որտեղ շուկայում գերիշխող դիրք կա, մրցակցության պաշտպանության հանձնաժողովը կարծում եմ պետք է որոշակի իմաստով ադեկվատ արձագանքի հասկանալու համար գնագոյացման մեխանիզմները, այլապես կստացվի, որ դրամով արտահայտված գները կմնան նույնը, արտերկրի գործընկերներին ես ներմուծող ընկերությունը փաստացի նույն ծավալի դոլարն է ուղարկելու, որը դրամով ավելի փոքր արժեք ունի, ու տարբերությունն էլ, այսինքն իրենց շահույթի մեծությունը ավելանալու է։ Իսկ ինչ սպասենք առաջիկայում? Առհասարակ փոխարժեքի տատանումները կանխատեսելը մի կողմից բարդ, մյուս կողմից էլ անշնորհակալ գործ է, բայց ես ավելի ոչ այդքան սկեպտիկ եմ այս հարցում, ենթադրում եմ, որ այս տատանումը այդքան էական չի, մեծ հաշվով, եթե խորը նայենք խնդրին, 400-402-ից փոխարժեքը մոտավորապես 18-19 դրամով է նվազել, ու այս տատանումը այդքան էական շոշափելի չի, 4-5%-անոց տատանում ունենք, որը չի կարելի որպես շոկային դիտարկել արտաժույթի շուկայի համար։ Ես ենթադրում եմ, որ կտրուկ վայրի վերումներ դժվար թե առաջիկայում հնարավոր լինի սպասել։ Այսինքն մոտավորապես կմնա նույն մակարդակին։ Ես ավելի շատ հակված եմ նրան, որ առաջիկայում մենք մոտավորապես 400 դրամ պլյուս մինուսով փոխարժեք ենք ունենալու։